Երևանից 195 կիլոմետր հեռավորության վրա Տավուշ լեռնաշղթայի ստորոտում գտնվող Չինչին գյուղի առաջին ընտանիքները Թովուս գյուղից տեղափոխվել եւ այստեղ բնակություն են հաստատել 1876 թվականին։ Ինքնուրույն բնակավայր ճանաչվել է 1885 թվականին։ 636 բնակիչ ունեցող համայնքում այսօր անասնապահությամբ ու հողագործությամբ են զբաղվում։ Ոմանք էլ կողպելով տանդերները բռնել են արտագաղթի ճանապարհը։ Սա թերևս ամենամեծ խնդիրն է, քանի որ գնալով գյուղը դատարկվում է։ Մայրուղուց դեպի համայնք բերող 3 կիլոմետր, ինչպես նաև գյուղամիջյան ճանապարհներն անբարեկարգ են, ասֆալտապատման հույս էլ չկա։ Համայնքի բյուջեն այդքան էլ մեծ չէ, որ կարողանան իրենք ձեռնարկեն։ Դիմել են պատկան մարմիններին, բայց սայլը տեղից չի շարժվում։ Համայնքի ղեկավարի խոսքով խորհրդային կարգերից հետո այստեղ որևէ լուրջ ներդրում չի կատարվել։ Երիտասարդները մեկնելով ուսման ցանկություն չեն ունենում գյուղ վերադառնալու, ասում են իրենց համար այստեղ ապագա չկա։ Միակ լուսավոր կետն այժմ այս համայնքի նոր նախակրթարանն է։ Ավելի քան 60 տարվա հանության անմխիթար վիճակում գտնվող մանկապարտեզը վերանորոգվել ու կահավորվել է Հայ օգնության ֆոնդի 2013-ին մեկնարկած աղքատության հաղթահարումը Տավուշի մարզում հնգամյա կրթական ծրագրի շնորհիվ։ Կապիտալ վերանորոգումը մանկապարտեզի, միջև հիմնավերանորոգումը ունեցել ենք ընդամենը 7 երեխա, եւ վերանորոգումից հետո արդեն մենք ունենք ընդամենը 3 ամսվա ընթացքում ունենք արդեն 20 երեխա։ Մանկապարտեզի բացման հանդիսավոր արարողությանը պատրաստվելու սպասել էին երկար։ Կարմի ժապավենը կտրելու պատվին արժանացան փոքրիկները։ Խոնավությունից ու մաշվածությունից քարուքանդ խունացած պատերին, հիգենայի ծայրաստիճան անմխիթար պայմաններին, խոնավ ու կիսամութ սենյակներին այժմ փոխարինում են լուսավոր, գեղեցիկ ու նորաոճ սենյակները։ Շինարարական աշխատանքներն իրականացրել է Կանակաբաց Բաժնետիրական ընկերությունը նախագահ Հայկ Հովիվյանի գլխավորությամբ։ Շենքը բացի այն, որ հիմ չուներ, հողի վրա էր նստած, նաև մեծ խոնավություն ուներ։ Եվ այս երեխաները ամբողջ հատակը փտած էր, երեխաները խոնավության մեջ էին ապրում։ Գյուղում սա առաջին դեպքն է, առաջին կառույցն է, առաջին շինությունն է, որ ոնց որ ասած շշմեց ցուցիչ տեսքա տալ եւ բոլորիս, եւ մեծերին, եւ փոքրերին։ Սարիկ Պետրոսյանը 71 թվականից աշխատել է այստեղ։ 10 տարի եղել է դաստիարագերաժիշտ, 11 տարի էլ վարիչ։ Հուզված է, ուրախությամբ ու բարի նախանձով է նայում այսօրվա պայմաններին։ Հաշվի առնելով տարիները, մի 20 տարի եթե գնում ենք ու հաշվում ենք այս պայմանները, ափսոս որ այս պայմանները մի 20 տարի առաջ պետք է եղել էր, որ բնակչությունը չդատարկվի։ Մանկապարտեզի տնորենը շնորհակալագրեր հանձնեց բոլոր աջակիցներին, բարձր գնահատեց նաև շինարարական կազմակերպության աշխատանքը։ Չինչինցիները լիահույս են, որ սա շատ երիտասարդների համար խթան կհանդիսանա գյուղը չլքելու եւ այն շնացնելու գործում։ Լիլիթ Կարապետյան, Միլենա Մանուկյան, Երկիրն Այսօր, Տավուշ։